Բարև բոլորին, բարգավաճի Մալիք Ժողովրդյան, այսօր ծերեդակրիկը Ժողովրդյան, որ մեզ խաղալու ենք reyting solo, փորձենք քիլերենենք, նայենք լիշ կեղնի։ Միջև է դուք իջեք վարձեր, լայքերը դրեք, անպայման պատպիս կայղեք, ու չմորանաք առակ հասնենք, ու չէ, չենք մորանա, մտնիք պատպիս կայնիք իմ երկրորդ կանալիս, ուր դեղ մենք կենենք լիկը, լայվը, լիկը, ուրիշ բաներ, ես սիլկենք թող ամապիսենյում, անպայման մտնիք ու պատպիս կայղնիք, որ առակ տեղ շատ հասնենք լավ բաժանորդների։ Հիմի ժողովուրդ ջան, ես դիտ ձենը կկամացնեմ, որ ձեզի չխանգարեք, դուք իշնիկ կվարձեր, լայքերեք դնեք, պատպիսկա կերնիք անպայման, որ իշխան կնանք շուտ հասնենք այն ալիկով 2300 ֆոլով կգնացե։ Հիմի որ ծաղը մենք պատպիսկան, հաստատ ավելի շուտ կհասնենք աղբերներ։ Դա մας չենք մոռանա, միջև այդ մենք մտնենք խաղ, նայենք լե ինչ կբռնենք, top 1, top 2, top 3, թե top 0։ Ինձի պետք է top 1, բայց նայենք էլի ժողովուրդ ջան, չի դեմ կրնամ, թե չէ։ Մտնենք խաղ, դուք հելիքսեմ, ձեր լայքերի մասին չենք մոռանա ու մի հատ դիգեմ կոմենտների բաժնում կգրենք ձեր սիրած կինոյի անունը։ Գրեք ժողովուրդ ջան, ձեր սիրած կինոյի անունը, նայենք դուք ո՞ր կինոն կսիրեք։ Ահա, ստիցելանք։ Ու հիմիսպես բանը մենենք ու իշնենք այս կոմերի վրա էլի։ Պես մարտա շատ տեղեր չեմ ուզի շատ իշնի, ոչ էմ բես չէ, որ վախենանք էլի մեր տեղը միշնելուց, ավելի լավ է բանենենք, նորմալ իշնենք խաղանք, փորձենք գլուխ կրենք, գտե կրվանքի կրվանք, մի մեզի իշկա։ Ահա, այս սունկեն են չէ, ետևս դրած, վախ, ինչ եմ սիրոր սունկակյան իշվրես։ Ահա, ընդեղ լյուտը, լյուտը կա, լյուտը, դրաբավիկ սպաս, ինչ է, եմ կա, մարդ չկա, վերսենք, պախանք, ահա, ժող, ավ լարեցի ուզեղծնենք, ժող որդև թմբիկա։ Լուր եմ, ժողովուրդ ջան, լուր եմ, ավելի լավ է, չխոսամ, թե չէ, վատ բառեր կսեմ, երկու վեկտորով, ժող, ժող, երկու վեկտորով, պատկերացրեք ժող, երկու վեկտորով, տվա, մեկ երկու, երկու վեկտորով, երկու վեկտորով, երկու վեկտորով, լավ, մենք ուլտիմատում խաղանք, ավելի լավ է ժողովուրդ ջան, այս թեմի մասը, բայց հաստատ չմանեսիք, պետք է դուք տեսնիք ինչը խնձի երկու վեկտորով խփին, ճոգեք, ինչ վատ է, որ մարդուն երկու վեկտորով կխփեք, ինչ վատ նշան է ձեզի համար, բոլորի զգուշ եղեք, այս անգամ կրնա ես 15 վեկտորով հաստիմ ձեր վրա, բառնենք ցիգել, որտեղ մենք մարդը որի խաղացող ենք, նորմալ խաղացող պետք է ցիգել խաղա, թրապ, չէ նորմալ խաղացողները քիչցել են, սաղ ինձ ես խաղան, ցիգը լապ ամենը խաղի ամենը հետարքի զենքն է, գիտեք որ ամենա վատ բանը որն է, որ ես ենա տնեմ գծի կյանք չի տա, դա համար ես անձնավորությունում ձիս կերես, ով է հայ է, Ստա է պոսն, Ստա է պոսն, Ստյոմ, Ստա է հապ, Ելանք ժողովուրդ ջան, ստիպ ու լավ է սիմ է, կմարդում է կրվում է, ես իդյուրները խաղս չի պերը ժող, ես ժամանակ որ այս մի որ մանք, լավ ապ ճան ես, պրովեսիոնալ խաղս ուղետ ինչ է, կծը, ավ կստան խաղալում, չէ էլ դավ, չէ ծիկլը չսացվավ, այս անգամ լավ լարեք ուրիշ նարանք սիր ինչ կերնի, կոնեմ եմ նորմալ զենք վերցի ինչ է երցրը, վեց պատրոն վատիկ չէ, զաժիմը մի նայեք ինչ կենեմ որ կարեմ սուր, չկան սի չենեմ, բայց չեղավ,
ժող մինուս մեկ, կլխից լավ է, սիկ, սիկ լավն է ժողս, մենացը մյուսները լավ շտա, լավ ժող չան, կյանք չկա վար, ես ապ, ինչի ապ, ես չեմ ասկան, ինչի ապ ծեշկա ես չունեի բայց, ապ ծեշկե գս ինչ էր եղս զրոյած ապաս, դուք տեսակ ժողով ուրդ, լավ էլ, ինչ կլ արեք կանք լավ, Սոլի մեկ, բայց դե զաժիմ կար, բայց դե ժողջան առն զաժիմը չի ենի խաղալքի տեսնիք ինչը կստացվի, ահա որ վատն է բանը, խաղի որակը կծվել է, այսքան պտո, առանձնեն սիրատիս կյանան է սիրատ պտտտտտտտտտտտտ, ինչ է սամին են չեն կրիտեն որնան։ Հարոշ, կյալա տվելի ժող, կյալան պատը։ Մյուսը, իրեք իրեք են ժող չան։ Ահը։ Ժողը սելա, անկլնայք ինք ինչ պարսենց ուղթա տրապ, խարոշ, չի դեմ ստեսուտ է ալնինք, ես տրապ վատ չմ խաղան բերշը, պատչատը լավ չմ խաղայլի, հրանք ես ուղն վերանցիք տրել, Ասկ սացին թրոգով, բոտիկ, լավ լարիք ես մեն նկր նոր լոլ են եմ, դիճար մի լոլ են եմ վատ կեղնի, չի թզէ, հետո կրիգը, մնաց մեն եմ ժողոր չան դիգը կրենք ու պոմբ կեղնի, զաժիմ չիկ թուլը, Նավ ժող չան, ես պրտեն կան եմ խոսկի էր սուղագի կազղանք, կչամ, այսը զաժիմ կենայի, պաստե ինկը, ես կպործեմ զաժիմ չեն եմ, ուղագի մի ամիտ կստացվի մոտը ժող, բայց ինկը ին ադու էր ավես մեկը կարն զաժիմ չեն էր, սկան խաղծա մի Սիկի քեզի, լավ ժողոր չան, ուծեք վարձ է լայքեր, տրեք պատպիսկայք, պատպիսկայք մեր եկրորդ կանարին, 2300-ից խաղարգություն կենեմ դուո, սաղից սպասեմ գայ, ստեսություն հաջողություն, կհանդիպենք մեր չսաղին վիդյոն նայելու համար։